Նորից գարում է նորից մայիս, նորից որ հասական հարց, եթե 1918 թվականի մայիսին Սարդարապատում որոշվում էր հայ ժողովրդի ֆիզիկական գոյատևման հարց, եւ ժողովուրդը հաղթեց առանց օտարի օգնության, իմ ժերով, ապա այսօր Երևանում արդեն իր իսկի երրորդ հանրապետությունում լուծվում է նույն ժողովրդի արժանապատիվ հպարտ և ազատ ապրելու իրավունքի հարցը։ Ինչ անում էլ տանք այս հեղափոխությանը, թավշյա հեղափոխություն, ազգային անհնազանդություն, թե ուղղակի հեղափոխություն կամ ճակատամարտ, կարևոր չի, փաստն է, որ ժողովուրդը ոտքի է ելել և բոլորս գիտենք պատճառները։ Այսօր ժողովուրդը ոտքի է ելել ոչ թե պայքարելու ինչ-որ մեկի դեմ, մեր պայքարն այսօր անում արժանապատիվ կյանք և իսկապես ժողովրդավարական պետություն ստեղծելն է, պետություն, որտեղ բոլորը հավասար են օրենքի առաջ և անկախ իրենց ծագումից, սոցիալական դիրքից, պաշտոնից և վաղ, երբ մենք ասենք, սիրում եմ քեզ Հայաստան, նկատի ունենք ոչ թե մեր երկիրը, հողն ու ջուրը, ոնց որ մենք սովորաբար ասում ենք, այլ առաջի հերթին նկատի ունենք մեր պետությունը, պետականությունը, պետություն, որով մենք հպարտ կլինենք և ինքը կսիրի իր քաղաքացիներին, յուրաքանչյուրին, անկախ ծագումից և ապրելավայրից։ Եկել է մի նոր սերունդ, որը մեզանից հաստատ շատ ավելի լավն է, տեսեք սիրով առաջնորդվելով և առանց վախի, հպարտ կայլելով իր ձեռքն է վերցնում երկրի ապագան։ Եվ ամենակարևորը, ժողովուրդ ջան, խնդրում եմ, եկեք չմոռանանք, որ մենք ենք հաղթողը, որ մենք ենք տերը այս երկրի, որ մենք ենք ամեն ինչ է այս երկրի, և հոգին, և ոգին, և սյունը, և տանիքը։ Մեզանով է կանգուն այս երկիրն ու պետությունը, մեր վրա է ենվելու բանակը, ազգը և պետականությունը։ Պետություն, որտեղ ամեն մեկը կզբաղվի իր գործով և սիրով կանի այդ գործը։ Մենք հաղթող և արարող ազգ ենք։ Ուրեմն, եկեք կառուցենք մի պետություն, մի երկիր, որտեղից ոչ ոք չուզենա հեռանալ։ Ինչ ասեմ, Աստված օրհնի Հայաստանն ու հայ ժողովրդին։